Եղիշե Չարենցի 125-ամյակին ընթարած Հանրապետության տարբեր մշակութային կենտրոններում տարբեր միջոցառումներ են ձեռնարկվել, օպերային թատրոնը եւս անմասն չի մնում այդ նախաձեռնություններից եւ շուտով կբեմադրվի Ավետ Տերտերյանի Սոմա գրակեղագը օպերան։ Օպերան հիմնված է Եղիշե Չարենցի ամբողջները խելագարված եւ Սոմա պոեմների հիման վրա։ Նախագծի երաժշտական ղեկավար եւ դիրիժոր Կարեն Դուրգարյան, բեմադրող ռեժիսոր Արմեն Մելիքսեցյան եւ բեմադրող նկարիչ Ռաֆայել Խաչատրյան Սոմայի գլխավոր հերոսուհու կերպարում հանդես են գալու երկու օպերային թատրոնի մենեկչուիները՝ Սիլվա Պետրոսյան եւ Լուսինե Մակարյան։ Ինչպես գիտենք, օպերան ինքնին բովանդակությամբ ներկայացնում է սիրո եւ խաղաղության գաղափարը եւ մեր օպերային թատրոնում առաջին անգամ է բեմադրվելու ամբողջովին նոր դեկորացիաներով, հագուստներով, կարված հատուկ ներկայացման արտիստների համար։ Ներկայացման պրեմիերան տեղի կունենա ապրիլի 14-ին, 19:00-ին եւ հետագայում արդեն տեղ կգտնի թատրոնի խաղացանկում։ Սոմա գրակեղագ ներկայացման մեջ կերտելու եմ Սոմայի կերպարը, Սոմայի դերերքը։ Ինքը շատ բարդ է իր կերպարով, մեզ համար նորություն է, որովհետև ինչպես տեսնում եք հագուստները շատ յուրօրինակ, կերպարը շատ ավելի ոչ ասենց օպերային, ինչպես օպերային երգչուները կանգնում երգում են, այստեղ այդպիսի բան չեք տեսնի, որովհետև մենք հիմնականում շարժման մեջ ենք, մենք հիմնականում պարում ենք։ Հսկայածավալ աշխատանքի արված ռեժիսորական պարոն Մելիքսեցյանը եւ խորեոգրաֆ մեր Արիկը հսկայական աշխատանք են արել, հակասական կերպար է, շատ մարդիկ քննադատում են եւ այլն, բայց խորհուրդ կտայի գալ եւ դիտել, որ սա մի սիրո պատմություն է, սա Սոմայի հակասական կերպարն է, որը ուզում է սիրել, որը չի ուզում սիրել, բայց սիրում է վերջում եւ ցանկանալով կործանել բոլորին, կործանում է նաև ինքն իրեն։ Այստեղ մի փոքր փոփոխություն ենք կատարել, ոչ թե մի փոքր, շատ նոր լիբրետո է գրվել, նոր սցենար, որի հիման վրա հիմա մենք բեմադրում ենք։ Իսկ սկզբանը օպերան կոչվել է 60-ական թվականներին բեմադրվել է, կոչվել է Սոմա։ Հետո ինչ-ինչ պատճառներով անհայտ մեզ համար պատճառներով փոխվել է, դարձել է ուրեմն գրակեղագում, հիմք ընդունելով Լավրինյովի պիեսը։ Վերակատարները երիտասարդ արտիստներն են օպերային թատրոնի, որոնք նոր-նոր առաջին քայլեր են անում մեզ հետ։ Կառուցված է շատ մի քիչ դժվարությունը, ամբողջ օպերան ստեղծագործությունը կառուցված է պլաստիկայի վրա, շարժումների վրա, եւ ինձ թվում է դա պետք է որ հետաքրքիր ստացվի։ Դուրս